Գյումրու Ղորղանյան փողոցի բնակիչները բողոքում են։ Խցանվել է փողոցի մի քանի կոյուղատար խողովակ։ Բնակիչները դժգոհում են, որ կոյուղաջրերը լցվում են տները և փողոցները։ Մեր նկարահանման պահին, թեև Վիոլա Ջուր ընկերության Շիրակի մասնաճյուղի բանվորական կազմը մաքրման աշխատանքներ էր իրականացնում, բայց բնակիչները նշում են, որ հարցի միակ լուծումը խողովակների հիմնովին փոխելն է։ Մի ձմեր եք, հասկանանք, ախպեր ջան, բայց որ տերտասիրյասքը դիմեր չէ, դերներս եպեն քաշվեն գթյանր։ Քարավարությունը։ Քարավարությունը։ Չէ՞, ես եմ։